Գյուղատնտեսության ոլորտում նորագույն տեխնոլոգիաների ներդրումն իրենց դրական ազդեցությունն են թողել գյուղմթերքի ոչ միայն մշակման, այլ նաև արդյունքի վրա։ Տեխնոլոգիական նոր լուծումները փոխել են գյուղաշխատանքների բնույթը, արդյունավետ դարձրել աշխատանքը, խոստացված ներդրումներն իրականացված են, արդյունքն արձանագրված։ Սահմանամերձ Վարդենիսի Ծովակ համայնքում գտնվող Մուլտի Ագրո Վեյ կազմակերպության ցանքատարածություններում գյուղատնտեսական սեզոնի ավարտի վերջին աշխատանքներն են։ Արդեն մի քանի օր է կարտոֆիլի, բազուկի ու գազարի բերքահավաք է։ Ողջ տարվա ընթացքում կատարած աշխատանքի արդյունքը գնահատելու ժամանակն է։ Մեծ բերքահավաքի ընթացքին հետևելու էր եկել ռիսկային այս գոտում խոշոր ներդրում կատարած Գագիկ Ծառուկյանը։ Եկել եմ հատուկ տեսնեմ ոնց է։ Դուք բարով եկել։ Հա, դուք տեսել եք ոնց են հավաքում։ Հա։ Նորմալ է, լավ է։ Սենց բան տեսել եք։ Միանշանակ ոչ։ Առաջին անգամ է, տարածաշրջանում չկա այդ բան։ Դա արել են հիմնականում, որ դուխները տեղը լինի, թե չէ մարդիկ մտահոգ, վայ, Վարդենիս, էսեն, այլ գումար ենք, որ դուխները տեղը լինի, պինդ լինի, ոչ թե մտածեք գնալու համար, այլ հակառակը, օրինակ ծառայենք, դուք էլ ինչ անեք, պետք է սերմն էլ կտանք, դուք էլ ցանեք, սառնան էլ կընդունենք, էլ բերքը դրսում չի մնա։ Այո, ճիշտ է, թե ոչ։ Միանշանակ։ Հենց որ դուխով, հավեսով կազմակերպեք դուխները։ Մի զեռը ծափ չի տա, ժողովուրդ ջան։ Ամեն ինչ Դու էլ բարով ես եկած, քո ոտախերով ես, ժողովուրդ ջան։ Գնանք մի հատ բերք գնանք։ Գյուղատնտեսությունը տնտեսության ողնաշարն է ու պարենային անվտանգության ապահովման միակ երաշխավորը, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Հայաստանի սահմանային այս գոտում հսկայական ներդրումներ կատարելու նպատակը սահմանամերձ բնակավայրերում աշխատատեղեր ստեղծելը, հողն անմշակ չթողնելը և գյուղացուն քաջալերելն է։ Մենք պետք է քայլ կատարենք, օրինակ ծառայենք, որ ժողովուրդը դուխով, հավեսով, ու ամենակարևորը ես ասեմ, իմանալով, որ ստե միշտ մայրս ա զբաղվել, եթե ուզում ես ծնողը երկար ապրի, պետք է հնարավորություն տաս, որ ինքը աշխատի, որ իմանա պետք է և ժողովրդին, և ընտանիքին։ Իրենց տվել եմ կառավարման Սերգեյին, ասել եմ, ինչ պետք է կանեմ, ներդնենք, այսօր դե համար եկել եմ տեսնեմ արդյունքը ոնց է, որտեղ իրենց ցանկություն ընդլայնեն, մի հատ էլ անցնեն Արմավիր, Արարատ, հա։ Այո, այո։ Բոլորն էլ պետք է կարողանան ինչ-որ մի բան անել, եթե ապահովված ես, ոչ մի բանի չխառնվես, չի լինի, որտեղ մեր երեխաները ստեղ են ապրում, մենք ամեն ինչ պետք է անենք, որ ամոթով չմնանք, որ նրանք խեղճացած, պարտված չլինեն։ Սա է հիմնական իմ նպատակը, իմ ցանկությունը սա է։ Դրա համար և օրինակ ենք ծառայում, և ցույց ենք տալի, որ անհնար ոչինչ չկա։ Այսօր ասել եմ, որ գյուղատնտեսությունն է պարտադիր է, ժողովրդին կերակրողը, պահողը, ողնաշարը, այո։ Գյուղատնտեսներ են պետք, ագրոնոմներ են պետք, որոնք լիարժեք տիրապետում են, որտեղ ինչ սերմ ցանես, ինչ անես, ինչ տեխնոլոգիա, որ արդյունքը տեսնես։ Գյուղատնտեսության զարգացման համար հստակ նախադրյալներ են պետք՝ ճանապարհային քարտեզն իրականացնելու և ցանկալի արդյունքն ապահովելու համար։ Խնդիրը ո՞րն է, սերմն է, պարարտանյութն է և հիմնական բերքը, որ դաշտում չմնա։ Խորհրդատվություն էլ կտանք, պարոն Ծառուկյան։ Անծայրածիր հողատարածքներ կա, մտածեք, սառնարաններ կառուցեք, դրեք, նայեք ու կազմակերպեք, որ ժողովուրդը լավ ապրի։ Հիմնական իմ նպատակն ու ցանկությունը սա է, որ պետք է կարողանանք բոլորն էլ լավ ապրեն, զգան, կարող են աշխատեն, իրանց տունն էլ պահեն, գնացածներն հետ կվերադառնան։ Գագիկ Ծառուկյանը շրջում է կարտոֆիլի ցանքատարածությունում, ծանոթանում բերքի որակի հետ, հետաքրքրվում է, թե ինչ արդյունք է գրանցվել։ Հա, գոհ ես բերքից։ Նորմալ, շնորհակալություն։ Թե լիարժեք գոհ չես։ Լիարժեք, այդպես բերք չի կարող լինի։ Ոնց անում տանի։ Պատասխանատուները վստահեցնում են, որ եվրոպական բարձրակարգ սերմերով մշակված արտադրանքը էկոլոգիապես մաքուր է, առողջարար։ Որակը երաշխավորված է, տեխնոլոգիապես մաքուր, ազոտ, քիմիա, չկա տենց բան։ Ինչ կա ստանդարտին համապատասխան, եվրոպական ստանդարտներով մշակված։ Հիմա հեկտար ինչքան եք ստանալը։ 85, 60։ Դե լավ, դե։ Հա։ 100% էս էլիտարներն էս ա։ Լավ է, բաբոյ, վախտով ավելի լավ է բերքը։ Եվրոպական ժամանակակից տեխնոլոգիաներով ու գյուղատնտեսական նոր մեթոդներով մշակված ցանքատարածությունում բերքը սպասվածից ավելին է։ Այստեղ բերքահավաքն այլևս մարդուժով չէ, արդյունավետ ու արագ աշխատանքն ապահովելու համար բերքահավաքն իրականացվում է ժամանակակից տեխնիկայով։ Եվրոպական այս հսկա տեխնիկան միանգամից մի քանի գործողություն է կատարում, հավաքում է կարտոֆիլն ու միանգամից արկղերում տեղավորում։ Ստացված բերքի որակից ու քանակից Գագիկ Ծառուկյանը գոհ է։ Գյուղացին մի հեկտարից ցանում է պամիդոր, վարու, ինչ ուզում է ցանի։ Ասենք թե նա 1000-2000 դոլար ավելի գումար մի հեկտարից չի կարող ստանալ։ Իսկ քո տեխնոլոգիայի որան ինչքան փող կստանա մի հեկտարից։ Շատ կստանա, մի 6 միլիոն կստանա։ Բա հիմա եթե լուբոյ գյուղացի որ իմանա 6 միլիոն մի հեկտարից կստանա, բոլորն էլ կցանկանան առավոտ իրիկուն աշխատեն, որտեղ սեն արդյունք կա, կարա այն մյուսից ով չի անում, նրանից արենդայով է։ Սենան ասա արդես 500 դոլար տալիս եմ, այդ տուր ինձ, ես իմ դաշտը մեծացնեմ, ամեն կարնի, ամեն լինի իր Ուրեմն չլնող խնդիր չկա։ Ցանքատարածության մյուս հատվածում էլ գազարի բերքահավաք է։ Այստեղ նույնպես բերքահավաքը ժամանակակից տեխնիկայով է։ Գագիկ Ծառուկյանը շրջայց է կատարում նաև ցանքատարածության այս հատվածում։ Եկել եմ շուկա, տղերքի, զարմացած եմ։ Հիացած ու զարմացած։ Ինչ շնորհիվ ձեզ, ձեր արած գործը, էսի մեր սերունդը առողջ է։ Ամենակարևորը, որ դուք կարողանաք սերմը տաք ժողովրդին, ժողովուրդն էլ ցանի։ Սառնարաներ ունեք, որ դուք մթերեք, որը կցանկանա, որ մարդ իր ապրանքը դուրսը չի մնա։ Սա միանշանակ կտանց էլ է։ Պետք է երկրորդ էլ, մեկով տարի երկրորդ սառնարան էլ կառուցենք։ Ցանքատարածությունից բերքը տեղափոխվում է սառնարան։ Որոշակի փուլեր անցնելուց հետո վերամշակվում ու ամբարվում է ժամանակակից հատուկ պայմաններով կահավորված նորակառույց սառնարանային տնտեսությունում, որտեղ պահպանվում է բերքի որակն ու թարմությունը։ Բերքահավաքից հետո යաշիկները, կառերը բերում են, դատարկում են այս սարքավորման մեջ, բունկերը։ Բունկերից հողը առանձնացնում է, այնտեղ դնում է չոթկելու, մաքրելու, կալիբրովկա զտելու, ստեղ գալիս է սերմացուն, այնտեղ դնում է խոսք ինչ կալիբր ենք դնում վաճառքին, այս մեր տեխնիկան ուժեղ հնարավորություն ունի։ Ավելի քան 15,000 տոննա հզորությամբ սառնարանում արդեն ամբարվել են գազարի, բազուկի և կարտոֆիլի արտադրանքի մի մասը։ Բերքահավաքի ավարտից հետո բերքի մյուս մասը նույնպես ցանքատարածությունից կտեղափոխվի այստեղ։ Կատարված հսկայածավալ աշխատանքների արդյունքների, իրենց ընտանիքների վրա դրական ազդեցության մասին կարծիք են հայտնում նաև սահմանամերձ բնակավայրերի բնակիչները։ Հողերի մշակմանը նրանք նայում են նաև անվտանգային տեսանկյունից։ Սահմանամերձ մարզ է, պարոն Ծառուկյանն էլ լավ ներդրում ա դրել, շատ մեծ հնարավորություններով արտադրանքն էլ էկոլոգիապես մաքուր արտադրանք ա մեր երեխեքին, մեր ազգաբնակչության համար շատ մեծ ծրագիր ա, ողջունում ենք պարոն Ծառուկյանի ծրագիրը։ Գյուղացիներին աշխատատեղ ա բացվել, աշխատում են, կյանք կլինի Ծառուկյանին, ժողովրդին աշխատատեղ ա բացում։ Մենք չենք գնում Ռուսաստանի, մենք եկել ենք այստեղ աշխատելու համար։ Գյուղատնտեսության զարգացման գործում կատարված ներդրումների, իրականացված ծրագրերի արդյունքը տեսնելուց հետո Գագիկ Ծառուկյանը ցանքատարածության պատասխանատուներին ու ֆերմերներին հրաժեշտ է տալիս հաջորդ տարի ցանքատարածություններն ընդլայնելու և ավելի շատ բերք ստանալու ակնկալիքով։ Ձեր ամեն մի այցը մեզ դուխ ա տալիս, լույս ա տալիս։ Խոսեցինք, ասեցինք, կիսվեցինք, ամեն ինչ, թող միշտ բերք ու բարիքով հանդիպենք։ Հաջողություն ձեզ։ Անփորձ։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։